Պատմության հայտնի առաջին գարեջրագործները հայերը Երևանի քաղաքապետարանի օգնությամբ 1998-ի հուլիսի 24-ին սովորում են խմել գարեջուր։ Եվ այդ ամենը շոուով։ Նախատեսված էր անվճար գարեջուր, սակայն բոլորը չէ որ օգտվեցին դրանից։ Նույն օրը լրատվամիջոցներին հանդիպող ներքին գործերի և ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը քաղաքացիներին կոչ է անում վստահել ոստիկանության և կատարված հանցագործությունների համար առանց մտավախության դիմել իրենց։ Այդ օրերին դատախազությունը հրավիրվել ներքին գործերի նախկին նախարար Վանո Սիրադեղյանը և լրագրողները գործող նախարարից ուզում են իմանալ. Ինչու։ Հրավիրվել է Վանո Սիրադեղյանը հարցաքննությամբ կապված Վահան Հարությունյանի տված ցուցմունքների հետ։ Ռազմագերիները Հայաստանի իշխանություններից պահանջում են նույն արտոնությունները, ինչ հայրենական մեծ պատերազմի մասնակիցներին է։ Հայաստանում 1998-ի հուլիսի 24-ի դրությամբ կամ մոտ 1000 ռազմագերի վետերանների կոմիտեն փաստագրական տվյալներ է հավաքում, որ նրանց իրավունքները տրվեն ազգային ժողովի ընդունելիք օրենքի մակարդակով։ 1999-ի հուլիսի 24-ից 45 օր հետո պետք է անցկացվի աշխարհի առաջնության որակավորման փուլի Հայաստան-Ֆրանսիա ֆուտբոլային հանդիպումը։ Մարզադաշտը վերանորոգման մեջ է, նախատեսված 5 միլիոն դոլարն արդեն ծախսվել է, բայց գումար դեռ պետք է։ Ոմանք արդեն գրազ են գալիս, որ մարզադաշտը չի հասցնի խաղին։ Քաղաքապետ և ֆեդերացիայի նախագահ Սուրեն Աբրահամյանն առաջարկում է գրազի գումարներով օգնել ավարտելու շինարարությունը։ Անկեղծ ասած, եթե միջև հիմա ես չեմ այդ գումարներ հայտարարելու հարցում կամ ձեռք բերելու հարցում դժվարություններ չեմ կրել, արդեն էլուժ չի պատում։ Նույն օրն ազգային ժողովում արտահերտ նիստ է, 104 պատգամավոր քննարկում է բաշխիշ ցանցերի սեփականաշնորհումը, նախարար Կարեն Գալուստյանն ասում է, ցանցերի մաշվածությունը 57% է, գումարը պետք որ խելքի բերվի։ Ցանցերի արժեքը 200 միլիոն դոլար է, սակայն նախարարը խելքին մոտ չի համարում, որ որևէ մեկն այդքան գումար կտա ցանցերին։ Այս ամենը ըստեղության բլեֆ է, իսկ վաճառվելու է ամերիկյան AES Silk Road կազմակերպությանը։ Այդ կազմակերպությունը ամերիկյան պետական քաղաքականությունն է իրագործում և իր առջև դրված է խնդիր Միջին Ասիայի և Անդրկովկասի նավթաէներգետիկ պաշարների յուրացում։ Նույնիսկ օրենքում կետ առ կետ գրված է, կարևորագույն օբյեկտների ծախսերը բյուջեն վերցնում է իր վրա, որ բյուջեն, այն որ աշխատավար չի տալիս, որ թոշակ չի տալիս։ 2001-ին ձեռքից գնալու հերթը կենսատեխնոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտին է, 160 աշխատող ընդհանրապես ֆինանսավորում չի ստանում, ժամանակին ինստիտուտի աշխատանքները ֆինանսավորում էր Ռուսաստանը, մինչդեռ այսօր ինստիտուտում անջատված է նույնիսկ գիտափորձերից անբաժան ջուրը, ենթադրվում է, որ առաջիկայում ինստիտուտի շենքը կսեփականաշնորվի։ Ես считаю это не то что преступление, я считаю это просто безответственный, который чиновник не имеет права, и в конце концов кто дал право сегодняшнему чиновнику, который не является собственником этих направлений науки, распоряжаться им? Кто дал им право? 2009-ի այսօրը մարտի 1-ի խորհրդարանական հանձնաժողովը ապացուցված է համարում, որ 2008-ի մարտի 1-ի իրադարձությունների ժամանակ ոստիկանությունը գերազանցել է իր լիազորությունները և հատուկ միջոցների կիրառմամբ բռնություն գործադրել քաղաքացիների հանդեպ։ Տեսանյութում պատկերված ոստիկաններին դատախազությունը չի ճանաչում։ Ովքեր ճանաչում են նախ կադրերում պատկերված անձանց, տուժել են ոստիկանության գործողությունների հետևանքով և տեղեկություններ ունեն, դիմեն հատուկ հնչական ծառայություն։ 2012-ի հուլիսի 24-ին Հայաստանում է Ռուսաստանի պետդումայի նախագահ Սերգեյ Նարիշկինը։ Վերջինս ազգային ժողովի մուտքի մոտ ասում է, որ արդեն հանդիպել է Սերժ Սարգսյանի հետ և ճշտել նրա վերաբերմունքը Եվրասիական տնտեսական ծրագրի նկատմամբ։ Սերժ Սարգսյանը հավանել է այն. Ռուսիա, Ղազախստան ու Բելարուսь запустили этот проект, таможенный союз, единое экономическое пространство. Этот проект даёт уже свои результаты. Նույն օր արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը Բրյուսելում է, որտեղ Ստեֆան Ֆյուլեի և Քեթրին Էշտոնի ներկայությամբ ասում է, որ ասոցացման համաձայնագրի բանակցությունների մեկնարկից 2 տարի անց Հայաստանը նշանակալից առաջընթաց է արձանագրել։ 29 բանակցային գլուխներից 28-ն արդեն համաձայնեցված են։